Բարև ձեզ, այսօր շորախնդիր է մեր առողջապահական համակարգի կաթված արվիճակը, համավարակի դեմ պայքարը, կզրուցեմ Ներանոթային սրտաբանության ասոցիացիայի նախագահ, բժիշկ սրտաբան, Քանքոր բժշկական կենտրոնի հիմնադիր Շահեն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզանից։ Վերջին տվյալներից եկեք սկսենք, ընդամենը 1 ժամ առաջ հրապարակված, այսօր 13 մահ ունենք, մահերի թիվը հատեց 300-ը, 304 մահ ունենք։ 425 նոր հաստատված դեպք, Փառքաստու արդեն երկրորդ օրն է, առողջացածների թիվը ավելի մեծ է, քան նոր վարակակիրների թիվը, եւ եթե համեմատում ենք նաեւ տարածաշրջանի մյուս երկրների հետ, այս պահին մենք 1 միլիոն բնակչի հաշվով հիվանդացության թվով բացարձակ հակառակորդակիր ենք։ Թուրքիան, Ռուսաստանը, Իրանը, ել չասած, որ Վրաստանն ու Ադրբեջանը մեզնից հետ են մնում, մեր մոտ ամենաբարձր թվերն են, մահացության թվով բացի Իրանից դարձյալ հակառակորդակիր ենք, անցել ենք բոլոր մյուս երկրներին, այդ թվում Ռուսաստանին եւ Թուրքիային։ Ինչու՞։ Ինչն է պատճառը եւ ինչ անել արդեն այս փուլում։ Գիտեք, հարցադրումը, որ դուք կատարում եք, բավականին մասնագիտական իմաստով քննարկումների խնդիր ունի։ Ինչու՞։ Վիճակագրությունը դա մի գիտություն է, որը պետք է ունենա հստակ կանոններ, մեթոդոլոգիա, ընտրված խումբ, մարդկանց քանակ, պոպուլյացիա եւ վիճակագրությունը, որ ուզում եք բաղդատել մեկ այլ վիճակագրության հետ, պետք է հավասարազոր պայմաններում անցկացված լինի։ Միտքս հասկացա։ Այո, այո։ Ես չգիտեմ, թե մեր հարևան երկրներում ինչպիսի մեթոդոլոգիայով են իրականացնում այդ վիճակագրությունը։ Նաև թեստավորման ծավալներից է շատ բան։ Այո, բայց նաև գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդ վիճակագրությունը, որ դուք ներկայացնում եք, ընդհանրապես գիտության հետ որևէ կապ չունի։ Ինչու՞։ Այն պարզ պատճառով, որ ինչ խմբերի մոտ է կատարվում դա։ Ինչ քանակությամբ է կատարվում։ Ինչ պոպուլյացիայի մոտ է կատարվում։ Եթե այս բոլոր հարցադրումները մենք դնենք, խմբերի բաժանենք, մենք ունենանք ստատիստիկա, որը համադրելի կլինի նույն ձևի հետազոտության մի այլ երկրի։ Ինչպես են ընտրվում թեստավորվողները։ Անշուշտ, հիմա ընդհանրապես 2 օր առաջ Կիրակի օրը մեր նախարարը հայտարարեց, որ ինչ որ լաբորատորիա չաշխատելու պատճառով քիչ թեստեր են կատարվել, ու հանկարծ 700-ից մեր հիվանդացությունը 180-ի հասավ թե ինչ։ Հասկանում եք, այդ անկայուն թիվը որևէ հիմնավոր օբյեկտիվ նշան չի մեզ համար։ Հիմա հարց է առաջանում, ամենօրյա մեր կյանքում մենք շփվում ենք մարդկանց հետ, որոնք ուզում են տեստավորեն, չեն կարող տեստավորվել։ Հիմա հարց է առաջանում, օրական որ դուք ներկայացնում եք 2000, 3000, 4000 տեստավորում, ինչից ելնելով, ովքեր են այդ մարդիկ։ Արդյոք դրանք են մարդիկ են, որոնք ջերմությամբ, ասենք, դիմում են հիվանդանոցների, նրանց կատարում է տեստավորում։ Կամ մարդիկ, որոնք 15 օր, այսինքն ինքնամեկուսացումից դուրս գալուց հետո կատարվել է տեստավորում եւ գրվում է դրական կամ բացասական եւ այլն։ Չկա այդ մեթոդոլոգիան, թե ում մոտ է դա վերաբերվում, ումն է վերաբերում այդ ստատիստիկան։ Այդ թիվը, եթե մենք տեստավորվողների թիվը, եթե 10 անգամ մեծացնենք, 10 անգամ ավելի շատ վարակակիր կունենանք։ Անշուշտ, հիմա գաղտնիք նաեւ են բանը, որ ընդունում են նաեւ մեր կառավարությունը, առողջապահության մեր ղեկավարները, որ մեր շրջապատում հավանաբար ավելի շատ են հիվանդները, որ արդեն հիվանդացել լավացել են, քան նրանք, որ ի հայտ են եկել։ Եվ դա համարյա պարզ ճշմարտություն է։ Հիմա եթե դա այդպես է, որպեսզի մենք ընդհանուր հիվանդացությունը հայտնաբերենք կամ գտնենք վիճակագրորեն ապացուցենք, դա անհրաժեշտ է համատարած տեստավորում իրականացվի, որ իմանանք մեր ազգաբնակչությունը, որը 3 միլիոնանոց ազգաբնակչության քանի տոկոսն է արդեն հիվանդացել լավացել, հիմա սրացման մեջ է, քանի տոկոսն է, որ առողջ է։ Մեզ ուրիշ բաներ չեն ասում, պարոն Խաչատրյան, մեզ միանշանակ չեն ասում, հիվանդացած, առողջացած մարդիկ իմունիտետ ձևավորում են, թե ոչ։ Հայաստանում եղան դեպքեր, երբ կրկնակի վարակման դեպքեր ունեցան։ Հիմա ես ձեզ ասեմ, Գերմանիայում կատարված 2 օր առաջ այդ հոդվածը եղել։ Գերմանիայում դուք գիտեք, որ առողջացած հիվանդների արյունը օգտագործվում է, որպեսզի իմունիտետ առաջացնեն։ Եվ ցավոք սրտի այդ տվյալները շատ տխրեցնող են այն իմաստով, որ վարակվածների արդեն լավացածների ընդամենը 1%-ի մոտ է հակամարմին ձևավորվել։ Ընդամենը 1%։ Այսինքն իմունիտետ չի ձևավորվում այս։ Հիմա, եթե չի ձևավորվում, այդ 1%-ը որտեղից եղավ։ Ահա։ Հասկանում եք, շատ հարցեր կա, որ հիվանդության ինչպիսի ընթացքն է, որ իմունիտետ է ձևավորում։ Հաճախ տպավորությունն այն է, որ բացարձակ ճշմարտություն այս հիվանդության մասին մենք գոնե հիմա չունենք եւ չգիտեմ առաջիկայում կունենանք թե ոչ։ Հենց այդ կետից էլ ուզում եմ ես խոսել։
կներեք ես մի քիչ հեռվից կամ որ մտքերս հասկանալի լինի գիտեք կորոնավիրուսի տարածվածությունը կորոնավիրուսի ի հայտ գալը մեզ ներկայացրեցին քաղաքական այսպես տեսանկյունով մենք բժիշկներից չլսեցինք մենք քաղաքական գործիչներից լսեցինք որ կա այսպիսի հիվանդություն որ Ուհանում գլուխ է բարձրացել եւ այլն հենց առաջի օրվանից մեծ իրարամերժ գաղափարներ կային թե դա մարդու կողմից ստեղծված է թե բնական ճանապարհով է եւ այլոց կորոնավիրուսը ինքը որպես վիրուսի տեսակ վաղուց տեսանելի է վաղուց ճանաչելի է բժշկության կողմից բայց պաթոգեն որ մարդուց մարդ հանցնի չի եղել դեպք զոնոս հիվանդություն է սա հիմա եկավ մի պահ որ այդ հետարքիր պահին վիրուսը աշխարհին ներկայացվեց քաղաքական իմաստով մեր երկիրը մտավ քաղաքական իմաստով եթե դուք հիշում եք դեռ ձմռանը այս վիրուսի մասին խոսելուց դեռ նույնիսկ պանդեմիա չէր հայտարարվել առողջապահության համաշխարհային կոմիտեի կողմից խոսում էին համամարտկային աղետի գաղափարի շուրջ եւ խոսում էին ինչպիսին կլինի աշխարհը կորոնավիրուսից հետո պանդեմիկ շրջանում պանդեմիա դեռ չէր հայտարարվել մի քիչ տարօրինակ բան որովհետեւ մենք վիրուսը այդ օրերին համարյա չենք ճանաչում չկար բժշկական աշխարհում անճանաչելի էր նա նոր հետազոտվում էր ես մինչև հիմա էլ դեռ վիրուսը չեմ ճանաչում որպես բժիշկ որովհետեւ իրարամերժ ենքան հոդվածներ դուրս եկան ենքան մարդիկ զրուցեցին որ այսօրվա դրությամբ չգիտենք իրոք վիրուսը բնական է թե ստեղծած է Թրամփը այսօր ասում է չինական լաբորատորիաներում ստեղծված արհեստական վիրուս ես Թրամփի հետ երևի այս իմաստով համամիտ եմ այն իմաստով որ գիտնականները վիրուսոլոգները հայտարարում են որ վիրուսը 3 վիրուսների համակցությունն է դա օծի կորոնավիրուսի չղջիկի կորոնավիրուսի եւ ձիայի կոմբինացիա է որ բնության մեջ անհնար է որ ստեղծված լինի ինչև է ինքը արդեն են փաստը որ այս ինֆեկցիան այս համավարակը ներկայացվեց քաղաքական տեսանկյունից եւ պրոգնոզներ դրվեց նոր աշխարհակարգի ստեղծման եւ այլն արդեն պարզ էր որ սա համաշխարհային մի մեծ խաղ է որ կազմակերպվում է աշխարհի ուժերների կողմից հիմա նրանց ոնց անվանենք այդ աշխարհի ուժերներին ես չգիտեմ համաշխարհային կառավարություն անվանենք սև ուժեր համարենք թե սպիտակ ուժեր համարենք եւ այլն գաղափարը վերջնական գաղափարը լրիվ բարձի ենթադրելի է որ աշխարհի բնակչությունը շատ ավելի είναι քան կա եւ այլն դրանց մեջ չեմ ուզում մտնել որտեղ ես բժիշկ եմ ես ուզում եմ բժշկական հարցերի շուրջ զրուցել բայց մահացության տոկոսը երբ նայում ենք պարոն Խաչատրյան 400,000-ից մի քիչ ավել մարդ է առ այս պահը մահացել եւ շատ հետաքրքրական է քանի որ 7 միլիոն վարակագրի շեմը արդեն հատեց աշխարհում եթե ելնենք այն կանխավարկածից որ մոտավորապես 7 միլիարդ 770 միլիոն մարդ կա, ապա 1%-ը հաստատված վարակագիր է այս հիվանդության, մեծագույն մասը բուժվել է, մի քանի 100,000-ը մահացել է։ Այս թվերը համաշխարհային մասշտաբով այլ հիվանդացությունների հետ համեմատ գրեթե ոչինչ են։ Քաղցկեղից միլիոնավոր մարդիկ են մահանում, ձիայից միլիոնավոր մարդիկ են մահանում։ Նախ մենք եկանք փոխադարձ համաձայնության, որ ամբողջ աշխարհում բոլոր երկրները, նույնիսկ շատ հարուստ երկրները հրաժարվեցին համատարած տեստավորումից։ Ինչու՞։ Որտեղ այդ համատարած տեստավորման պայմաններում կտեսնեին, որ շատ ավելի հիվանդներ կան, քան թե իրենք հայտնաբերել են։ Եվ այդ 7 միլիոն հասկացողությունը, որ դուք ասում եք, խիստ հարաբերական թիվ է։ Մահացու դեպքերը նույնպես խիստ հարաբերական են, որովհետև ամբողջ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արգելեց բոլոր երկրներին հերձումներ կատարել։ Այն դեպքում, երբ որ ժանտախտով հիվանդին հերձում են։ Որը դարձել վարակիչ հիվանդությունը եւ դիահերձողը կարող է վարակվել։ Մահացու շատ ավելի հեպատիտը, տուբերկուլյոզը բոլոր այդ դեպքերում եւս արգելեց։ Դա նշանակում է, որ գաղափար կար, որպեսզի այս թվերը ուռճացվի։ Եվ այդ մահացության դեպքերը եկեք այլ ձևով մտածենք, որպեսզի մենք հասկանանք Հայաստանի Հանրապետությունում, որ ունենք 200 քանի դեպք մահացության դեպք 304 դեպք ունենք մահացության։ Արդյոք դրանք կորոնավիրուսից առաջացած մահացություն են, պարզ համացություն կարելի է կատարել։ Անցյալ տարվա ընդհանուր մահացությունը բաղդատելով այս տարվա ընդհանուր մահացության վրա։ Վարչապետն ասաց ավելի փոքր են այս տարվա մահացության թվերը։ Անշուշտ, առաջի երամսյակի տվյալներով ավելի փոքր են, քան թե անցյալ տարի նույն ժամանակահատվածում, երբ որ չկար կորոնավիրուս։ Այսինքն դա նշանակում է, որ ես կարող եմ կասկածել, որ այս մահացածների մեծ մասը բնական մահով են մահացել, կամ մահացել են կորոնավիրուսի
ծանրացնող հանգամանքներում։ Այդ դեպքում ինչու է իբրև մահվան պատճառ մեծամասնության դեպքում նշվում կորոնավիրուսը, մոտ 70 հոգի էլ ասվում է, որ ունեին կորոնավիրուս, բայց մահացել են դրա հետ չկապված հիվանդություններից։ Այստեղ ես որպես բժիշկ կտրականապես հայտարարեմ, որ դա չի կարելի այդպիսի հայտարարություն, եթե չկա սեկցիա, եթե չկա դիահերձում, եթե չկա կլինիկորեն ապացուցված մահվան պատճառ, ոնց կարելի է վիրուսը համարել մահվան պատճառ մոտավորապես ջերմություն ունենալու կամ թոքաբորբ ունենալու պատճառով։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Այն որ վիրուսը գոյություն ունի, այն որ վիրուսը առաջացնում է թոքաբորբ, այն որ վիրուսը կարող է եւ մահացու դեպքեր առաջացնում, դրանք լրիվ չհետազոտված բնագավառներ են։ Մենք նրա հստակ ստատիստիկան կամ վիճակագրությունը չենք կարող ասել։ Հիմա պարոն Խաչատրյան, ինչ է ստացվում, եթե ելնենք վարչապետի կանխավարկածից, որ ավելի քան 100,000 մարդ Հայաստանում վարակակիր է, կամ ակտիվ վարակակիր է, կամ արդեն տարել է հիվանդություններ, ով մահանա կարող ենք վերագրել կորոնավիրուսին։ Այդ դեպքում եթե ունենք 100,000 վարակակիր, դա նշանակում է մահացությունը Հայաստանում այդ կորոնավիրուսից 300 մարդ է, դա նշանակի 0.003%։ Դա շատ ավելի ցածր է, քան սեսորական հարբուխից մահացությունը։ Ահա։ Լավ, հիմա առողջապահական համակարգի կազմակերպման հետ կապված, նաև առողջապահության կազմակերպիչ եք, մի քանի կլինիկաների հիմնադիր եք, շատ հետաքրքրական կլինի լսել ձեր կարծիքը։ Մենք շատ հակասական հաղորդագրություններ ենք ստանում առողջապահության նախարարությունից եւ օրինակ Երևանի պետական բժշկական համալսարանից։ Համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Վահան Արծրունին ասում է 3 ամիս է մեր մոդուլը պատրաստ է, բայց դատարկ չեն օգտագործվում այդ մահճակալները, մենք առնվազն 3 դեպք ունեցանք, երբ կամ հիվանդանոցում տեղ չլինելու պատճառով կամ շտապօգնության ուշացման պատճառով մարդիկ մահացան։ Ո՞րն է այս անկազմակերպ առողջապահական համակարգի պատճառը։ Տեսեք, ընդունենք, որ մարտ ամսին, երբ որ վարակը նոր էր մտնում Հայաստան, բայց արդեն մենք ունենք Չինաստանի, Իտալիայի այդ սև պատկերները, ընդունենք, որ մենք պետք է պայքարենք այս վարակի դեմ։ Հիմա ամբողջ երկիրը ցնցված էր, կառավարությունը որոշում կայացրեց բարետային ժամ, արտակարգ դրություն եւ այլն։ Արդյոք այդ արտակարգ դրությունը համապատասխանում էր արտակարգ դրության գաղափարին։ Ոչ իհարկե, դա ձևական բաներ է, Կարանտինը համատարած խախտվում էր, համատարած։ Մենք ապրում ենք սովորական կյանքում, ինչ է, որ շորի խանութը փակեր, բայց դրա փոխարեն փողոցներում առևտուր գոյություններ, մարդիկ շփվում էին իրար հետ եւ այլն եւ այլն։ Հիմա էլ չկար այն ժամանակ եւ շատերը իրար վարակեց։ Նախ առաջի հերթին որպես առողջապահության կազմակերպիչներ այդ կարանտինը պետք է կատարվեր շատ չոր եղանակներով, խիստ եղանակներով, ոնց որ կատարվեց Վրաստանում, հարևան Վրաստանում եւ ազգաբնակությանը ստերիլ պահեց։ Հիմա ստե կան բազմաթիվ ֆակտորներ, որ մենք տարբերվում ենք մյուս երկրներից։ Մեր ազգի 10-ից 8-ը դրսում է ապրում։ Հասկանում եք, մենք աշխարհում կապված ենք հազարավոր թելերով եւ արգելել այդ ինքնաթիռներով ելք, մուտք, մարդկանց վերադարձ եւ այլն, մի քիչ դժվար էր այդ ամեն ինչը պատկերացնել, բայց պետք է կատարվեր դա։ Եվ ստերիլ պահել այն մարդկանց, որոնք գտնվում են տարածքային այսինչ շրջանում։ Չկատարվեց։ Հիմա եկավ հաջորդ этаպը։ Միանգամից այդ կեղծ կարանտինային ֆոնը փոխվեց ազատության ֆոնի։ Ու այդ ազատության ֆոնի վրա հանկարծ սկսեցին թվերի աճ տալ, որ մի քիչ տարօրինակ էր, որտեղ այդ կարանտինային օրերին մենք դիմակ չենք կրում, ազատ ենք եւ այլն, օրական 20 մարդ էր հիվանդանում, 30 մարդ էր հիվանդանում, 2 մահ էր լինում ու հանկարծ սկսեցինք դիմակ կրել եւ այլն, այդ թիվը բարձր։ Այո, բացատրելի է, որ կարող է վարակվածների թիվը շատացել է եւ օջախայնությունը վերացել է, օջախները չէին հանգցրել, հիմա արդեն նախարարը ասեց անվերահսկելի է, այդ ամեն ինչը ես հասկանում եմ, բայց դրանից մահացությունը մեծացել է ոչ։ Այսինքն այս համատարած հիվանդության պայմաններում մահացությունը շատացել է թե ոչ։ Դուք կներեք ընդհանուր առմամբ մահացությունը մյուս հիվանդությունների հետ համեմատում։ Չէ, չենք համեմատում, մենք չենք կարող չկա այդպիսի վիճակագրություն։ Ամբողջ խնդիրը ժամանակին ես հիշում եմ, որ 30 մարդ էր հիվանդանում, օրը 3 մարդ էր մահանում։ Հիմա 700 մարդ է հիվանդանում, օրեր կան, որ 5-6 մարդ է մահանում։ Դուք պատկերացնում եք ինչքան չի կարող, պետք է լիներ օրական 70-80-100 մարդու մահացություն, եթե կորոնավիրուսի հետ կապված մահացությունները
Չկա այդպիսի Բայց մի բան արձանագրենք, պարոն Խաչատրյան, որ եթե կարանտինային այդ 1 ամիսը շատ կոշտ պահվեր, մենք այսօր Վրաստանի պես ցածր թվեր կունենայինք։ Ես չգիտեմ, Վրաստանը ստերիլ պայելով իր ազգաբնակչությանը օգուտ տվեց, թե վնաս տվեց իրեն։ Կարող է հետո բռնկում լինի։ Անշուշտ, ստերիլ օրգանիզմը միշտ այդ ավելի խոցելի է։ Խոցելի է այդ վիրուսը կմտնի։ Հիմա ես չգիտեմ նաև Շվեդիան կամ Բելարուսի նման երկրները ճիշտ վարեցին, որ ազատ քաղաքականություն վարեցին։ Շվեդիան ընդունում է, որ սխալվեց։ Շվեդիան ընդունում է իր սխալը։ Գիտեք ինչ կա, ես չգիտեմ։ Այդ ամեն ինչը ցույց է տալիս վիճակագրությունը ճիշտ գիտական հետազոտություններ, որ հիմա գոյություն չունի։ Չկա, մեզ ցույց կտա ժամանակը ցույց կտա։ Հիմա ինչ քաղաքականություն, բայց եթե կառավարությունը որոշել է քաղաքականություն, կարանտին պետք է կարանտինը գոնե կարանտինի նման լիներ։ Հիմա դուք հարցադրում արեցիք հիվանդանոցների հետ կապված։ Եթե առաջի շրջանում, երբ որ Հայաստանում հատուկենտ օջախներ կային եւ հիվանդատությունը կառավարելի էր, այսպես ասած, բացել կենտրոններ, ինֆեկցիոն կենտրոններ կամ կովիդային կենտրոններ, որտեղ հիվանդներին նպատակային թիրախային այդ կենտրոններ կբերեին, ինչ որ ձև հասկանալի էր։ Բայց երբ որ անկառավարելի դարձավ եւ վարակվածություն տարածվեց, այդ պարագայում անհասկանալի է, թե բոլոր հիվանդանոցները ինչու չեն համարվում կովիդային հիվանդանոցներ, որտեղ հիվանդ մարդը անկախ եմանից սիրտն է ցավում, աչքն է ցավում, ջերմություն ունի եւ այլն հիվանդանոց է դիմում։ Եվ այդ համատարած վարակության մեջ հիվանդների մեծ մասը ոչ թե գնում են կովիդ կենտրոններ, այլ գնում են սովորական հիվանդանոցներ։ Եվ հիվանդանոցային անձնակազմից սկսած վերջացած ներհիվանդանոցային ինֆեկցիայով բոլորը գտնվում են ռիսկային դաշտում են գտնվում։ Մենք ցավոք արդեն առաջին դեպքը ունենք, երբ բժիշկ մահացավ։ Հարյուրավոր բժիշկներ ունենք հիվանդ կովիդով եւ դուք հասկանում եք, որ քաղաքականությունը հիվանդանոցներ ընտրելու թիրախային եւ այլն վաղուց արդեն պետք է վերանա։ Դե ես մի դեպք էլ կարող եմ ասել, Նաիրի բուժկենտրոնի գլխավոր բժիշկ Անատոլի Գնունին էլ ասաց, մեր 10%-ը մենք կովիդով հիվանդների համար ենք պատրաստել մի քանի տասնյակ մահճակալներ, 3 ամիս մեր մասին ոչ ոք չէիշեց եւ ասում են, հո մենք չենք դիմելու, նախարարությունը մեզ պետք է դիմի։ Ախր հարցն անում չի, որ նախապատրաստել ենք, այդ հիվանդները հիմա սովորական հիվանդանոցներում պարկած կովիդով հիվանդներ են վիրահատվում, որ չգիտեն էլ, որ իրանք կովիդ են, կամ գիտեն, որ կովիդ են, եթե սրտի պրոբլեմ ունի, սրտի հիվանդանոցը նրան չվիրահատի, որ կովիդ ունի։ Իսկ եթե բանային շատ միջամտություններ, վիրահատություններ չեղարկված են կամ հետաձգված են, չէ՞, ես ձեզ դրամա էլ սրտի պարագան բերեցի, սուր ինֆարկտով մարդուն։ Եթե դերմեն հիվանդանոց, ոնց կարող է հիվանդանոցը նրան մերժել, որտեղ ինքը կովիդ ունի։ Հիվանդանոցը չի մերժում, բայց ուրիշ բան է անում, պարոն Խաչատրյան, ասում եմ մի հատ հիմա տանում ենք համակարգչային տոմոգրաֆիայի, պարզելու։ Կարծես թե բոլոր հիվանդանոցները իմանցել են այդ պրակտիկայի, այդ մի քանի ժամը անգամ կարող է ճակատագրական լինել նույն սուր ինֆարկտով։ Հիմա ես հարց եմ տալիս, գնացին պարզեցին տեստերով, որ այդ մարդը կովիդ ունի։ Հետո։ Հետո պետք է սիրտը չվիրահատեն։ Այսպես թե այնպես բժիշկները պիտի արտահայտուստով լինեն, չէ՞, այսինքն նշանակում է, որ այս պահին, երբ որ վարակվածության այդպիսի մենք թվեր ունենք, այսօր բոլոր հիվանդանոցները պետք է պատրաստ լինեն կովիդային կենտրոններ կոչվելու, որովհետև եթե մարդը գալիս է ստամոքսի թափածակուբով, ոտքը կոտրվել է, սրտի ինֆարկտ ունի, երիկամային անբավարարություն ունի, բայց կովիդ է, այդ մարդուն պիտի չօգնենք, պիտի օգնենք, չէ։ Դա նշանակում է, որ համատարած բոլոր հիվանդանոցները կովիդ բուժելու ստատուս պետք է ունենան։ Եվ չպետք է ասեն մենք ունենք հատուկ 10 կոյկա եւ այդ արդեն հիվանդանոցի տնօրինությունը թող որոշի ինքը կովիդով հիվանդներին ինչպես բացի իհարկե ծանր եւ ծայրահեղ ծանր դեպքերից, որոնց ասենք ինտուբացնում են, իրենք պիտի առանձին պահեն։ Դա խոսքը վերաբերում է մաքուր կովիդային ինֆեկցիա իր բարդությամբ, այսինքն չունի հարակից սոմատիկալ հիվանդություններ, անշուշտ լավ կլինի, որ տեղափոխեն ինֆեկցիոն բաժանմունքներ։ Հիմա փորձենք մեկ օրինակով հասկանալ, պարոն Խաչատրյան, պայմանական օրինակ։ Մարդը ճողվածք ունի, որը օղակված չէ եւ դերևս սպառնալիք չէ, բայց ամեն պահ կարող է դառնալ սպառնալիք։ Անշուշտ։ Ահա, գնում է հիվանդանոց, ասում են, գիտես, պլանային բոլոր միջամտությունները հետաձգված են կամ չեղարկված են։ Ինչ անի այս մարդը։ Դա 3 ամիս հետո կարող է իրեն սպառնալիք դառնալ։ Գիտեք ինչ, դրա մեջ կա այդ խիստ շեշտվածություն եւ չկա խիստ շեշտվածություն։ Անշուշտ այն բոլոր դեպքերը բժիշկները բոլոր իմաստով իրենց բարոյականություն չեն կարող կորցնել։ Եթե կա հիվանդ, որի մոտ կա վտանգ բարթանալու եւ այլն, այսպես տենպես նա համարվում է սուր դեպք եւ օգնություն ցույց են տալիս։ Հասկանալի այլ խնդիր, որ մարդիկ, որ ունեն քրոնիկական
հիվանդություններ խուսափում են բուժ հիմնարկներ գնել, որտեղ գիտեն, որ ամենաշատ վարակվելու հավանականությունն են բուժ հիմնարկներում, որտեղ բուժ հիմնարկներում դիմեն հիվանդ մարդիկ, հիվանդ մարդկանց մի զգալի մասը կովիդով հիվանդ են, դա նշանակում է ենթադրելի է, որ բուժ հիմնարկներում հավանականությունը, որ մարդը հիվանդանա, տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի բարձր է, քան թե սուպերմարկետներում։ Եվ հենց բուժ աշխատողն էլ իրեն կվարակի։ Անշուշտ։ Չէ որ սա ունի պրոդրոմալ շրջան ունի, այսինքն ինկուբացիոն շրջան ունի 7-8 օր, եթե մարդը հիվանդ է եւ հնարավոր է հիվանդության ընթացք առանց սիմպտոմների եւ այլն, հնարավոր է, չէ, բուժ աշխատողը նույնիսկ չի իմանա, որ ինքը կովիդով հիվանդ է, բայց շփվելու է այլ հիվանդների հետ։ Առավել եւս դες մի ուրիշ մանրամասնություններ ասեմ, որ գնալով ավելի բացվում է։ Բրիստոնի եւ Կոխի ինստիտուտները միաժամանակ, Բրիստոնը ամերիկյան կենտրոն է, վիրուսոլոգիայի մեծ կենտրոն է, Կոխի ինստիտուտը համաշխարհային նշանակություն ունեցող համաճարաբանական կենտրոն է վիրուսոլոգիայով, կատարված այս ամիսների ընթացքում կատարված հետազոտություններով համարյա 100%-ով բացառում է մակերեսային վարակվածությունը։ Դա ինչ է նշանակում, որ այդ ռեկլամները որ կատարում են, որ ձեռքը տվեցի, հետո ուրիշ եկավ ձեռք տվեց եւ այլն։ Ձեռնոցներ պարտադիր կրել, դա էլ շատ հաճախ անիմաստ գործողություն է վերածվում։ 100%-ով բացառում է դա։ Ասում է, որ մակերեսների վրա վիրուսը եթե չի մահանում նույնիսկ, բայց րոպեների, վայրկյանների ընթացքում կորցնում է իր վիրուլենտությունը, պաթոգենությունը, այսինքն մարդկանց վարակելու եւ հիվանդություն առաջացնելու հատկությունը։ Հիմնական ուղին կաթիլային է ամեն դեպքում։ Կաթիլային է։ Եթե դա այդպես է, ինչու ենք մենք կրում սա։ Ինչու ենք մենք ձեռնոցներ կրում։ Ինչու են հսկայական փողեր ծախսվում փողոցները ախտանելու համար եւ այլ եւ այլ։ Մեզ մոտ չեն էլ ծախսվում։ Թբիլիսին տեսեք ինչպես են ախտանում ամեն օր, մեզ մոտ դա էլ չեն։ Բայց շատ սիրուն բան է, բայց ըստ էության անիմաստ։ Հիմա երկրորդ խնդիրը Առողջապահության համաշխարհային կենտրոնը երեկվա դրությամբ կատեգորիկ հայտարարություն կատարեց, որ այն բոլոր վարակված հիվանդները, որոնց կարելի է ասել վիրուսակիր, որոնք կլինիկական արտահայտություններ չունեն, այսինքն հիվանդ չեն, որի մասին շատերն են գրեթե չեն վարակում իրենք։ Նրանք գրեթե չեն վարակում։ Դա նշանակում է կրկնակի ձևով անիմաստադառնում սրա կրելը։ Կրկնակի ձևով։ Երրորդը հայտնի է, որ վիրուսը եւ ընդհանրապես բոլոր տեսակ միկրոբները հիմնային միջավայրում շատ ավելի пассив են, եթե ոչ ոչնչանում են։ Ես չի ասի, որ ոչնչացնում է հիմնային, բայց շատ ավելի պաթոգենությունը իջնում է հիվանդություն առաջացնելու։ Հիմա թթվածինը, որ մենք շնչում ենք, դուք բժիշկ չեք, բացատրեմ, թթվածինը, որ մենք շնչում ենք, հիմնային միջավայր է։ Հանքային ջրերը, որ խմում ենք, հիմնային միջավայր է, եւ այլն եւ այլն։ Հիմա մենք մարդուն զրկում ենք մաքուր թթվածին շնչելուց։ Ինքը սեփական արտաշնչած ածխաթթու գազն է դարձյալ ներշնչում։ Գազը առաջացնում է թթվային միջավայր, այսինքն մեր մազկային ներսում գտնվող օդը շատ ավելի ածխաթթու գազը պարունակում, քան թե օդի մեջ է։ Եվ դա առաջացնում է թթվային միջավայր, եւ եթե մենք ունենք հարուցիչ, դա լինի կովիդ, դա լինի գրիպի, հարբուխի հարուցիչ, նա շատ ավելի շուտ գլուխ է բարձրացնելու, այսինքն մասկաներով կամ այս դիմակներով մենք հիվանդության հավանականությունը շատ բարձրացնում ենք։ Էլ չխոսած, որ թթվածնային քաղցի մեջ ենք, հիվանդ մարդիկ բարձր ճնշումով։ Էմֆիզեմա կարող է առաջանալ, թոքաբանները ասում են։ Այո, էմֆիզեմա կարող է առաջանալ բարձր ճնշումով, սրտի իշեմիկ հիվանդությամբ, տարբեր ախտերով տառապող մարդկանց մոտ հիվանդության սրացում է գնում։ Եվ ամենակարևորը սա բթացնում է ուղեղը, մարդկանց դեպրեսիվ վիճակի մեջ է գցում։ Գլխացավեր են առաջանում հաճախ մարդիկ, այո, Քիչ թթվածնային պայմաններում մարդկանց այս ազատ համընտարած ազյոտաժի պայմաններում մարդկանց մոտ դեպրեսիաներ են առաջանում։ Եվ այսօր իզուր չի, որ համաշխարհային ամբողջ մամուլը հեղեղված է հոգեբանների հայտարարություններով մասսայական դեպրեսիաների մեջ է, ամբողջ Եվրոպան մասսայական դեպրեսիվ վիճակ առաջացել նրանց մոտ։ Հիմա գիտեք, չէ՞, մեզ կմեղադրեն հակադիմակային քարոզարշավանելու մեջ։ Շատ զգացմունքային է այդ հարցում մեր կառավարությունը շատ։ Ես կառավարությանը որպես ղեկավար ընդունում եմ, եթե հայտարարություն է կատարել դեմ լինելով դիմակ կրելու, ես կրում եմ այդ դիմակը։ Թող այդպես լինի։ Բայց ես բժիշկ եմ, ես իրավունք ունեմ իմ մտածելակերպ ասել, ես դիմակը չանեցի, դուրս եկա ասի մի կրեք դիմակ։ Ես ասում եմ, որ դա սխալ է։ Եվ ոչինչով չի օգնում մեզ։
Առավել դիմակը առաջացնում է massայական այն դեպրեսիվ վիճակը, որ իմ խոսքի սկզբին ասացի, որ տրված է համաշխարհային կառավարության կողմից, որ մարդկանց հասնի այն աստիճանի, որ բոլորը համաձայնվեն, ասենք, վակցինացիայի գնալ։ Թեստավորման մասին խոսելով սկսեցինք մեր զրույցը, կուզեմ այս պահին դարձել անդրադառնանք։ Մի հետաքրքրական առաջարկ արեց Բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ Սմբատ Գոգյանը, որ առաջ ասաց, իրական վարակակիչների թիվը ճշտելու մեկ բարձ մեխանիզմ կա, դա մաթեմատիկական մոդել է։ 5000 պատահական մարդու, պատահական ընտրանքով տեստավորում ենք, եթե 10%-ից ավելի եղավ, դա նշանակում է, որ արդեն սպառնալի ցուցանիշ ունենք։ Եթե ասենք 1%, 2% նշանակում է, որ համեմատաբար կառավարելի է։ Դա թերևս ավելի ընդունելի մոտեցում է։ Դուք տեսեք, ես սկզբից մեթոդոլոգիայի մասն եմ խոսում։ Վիճակագրությունը գիտություն է, որ պետք է թիրախային խումբ ընտրի։ Հիմա Գոյանը հայտարարել է, որ եկեք պատահական 5000 մարդու մոտ կատարենք։ Մեկ ուրիշը կարող է ասել, եկեք մի գյուղ անենք, կամ երկու գյուղ, միջինը վեցնենք։ Էլի մի պոպուլյացիա է։ Մի երրորդը կարող է ասել, եկեք ամբողջ հանրապետություն անենք։ Կառավարության հնարավորություններից ելնելով կարելի է դրանցից որից մեկը կատարել։ Ասենք վեցնենք թիրախային, ասենք Գավառ քաղաքը։ Գավառ քաղաքում քանի մարդ կա, 20000, 25000, բոլորին կատարենք, չէ՞ պատահի 25000 տեստ պիտի կատարվի։ Եվ տեսնենք այդ պոպուլյացիայի մեջ ինչ կա։ Բայց ոչ թեորական 1000 տեստ, ամեն ոչինչ չի տալիս։ Ես չգիտեմ ում են անում այդ տեստերը։ Ես չգիտեմ որ պոպուլյացիայի ում չեն հայտարարում, որ խմբերի մոտ արդյոք բոլոր քաղաքացիները որ կարող են դիմել տեստավորման կտեստավորեն։ Իհարկե ոչ։ Ոչ, մենք էլ մեր խմբագրությունը լահազանգեր ստանում է օրական մի քանի, որ մարդիկ ակնհայտ ախտանշաններ ունեցող, անգամ հաստատված թոքաբորբով չեն տեստավորվում, քանի որ թեստ չկա։ Թեստ փայտիկներն էին վերջացել մի քանի օր առաջ, այստեղ անընդհատ խնդիրներ կան տեստավորման։ Ումն է պետք այն հայտարարությունները, որ կատարում են, այսօր կատարեցինք 1000 մարդու տեստավորում, հայտնաբերեցինք 150, այսօր կատարեցինք 4000 տեստավորում, հայտնաբերեցինք, պարզ չի ինչ խմբի մոտ, պարզ չի ինչու այսօր 1000, վաղը 4000, եւ ընդհանրապես ումն են պետք այդ թվերը։ Ումն են պետք, եթե գիտական նշանակություն չունեն, եթե իմաստ չունեն թվերը, արդյոք դա նրա համար է որ պանիկա ստեղծվի։ Վիճակագրության կանոնները չեն պահպանվում, այսինքն վիճակագրություն չի, գիտական որևէ իմաստ եւ որևէ արժեք չի ներկայացնում։ Հիմա պարոն Խաչատրյան, ինչ է ստացվում։ Հիվանդությունը այսպես ալիքաձև պետք է տարածվի Հայաստանի բոլոր բնակավայրերի վրա, մինչև բոլորս հիվանդանանք եւ առողջանանք։ Դա է տրամաբանությունը։ Տրամաբանությունը դա չի, դա իրողությունն է, այդպես էլ կա։ Մենք սպասենք հիվանդանալու մեր հերթին կամ միգուցե մենք հիվանդացել առողջացել ենք չենք իմացել։ Դա երկրորդ նախադասությունը ավելի ճիշտ է։ Ավելի ճիշտ է դա։ Հա, եթե ասում են մեծ մասամբ 80 քանի տոկոսով երիտասարդները նույնիսկ չեն զգում ախտանիշներ, իսկ դրա վկայությունը մեր պաշտոնյաները, որ 5-6 օրում լավանում են։ Ասենք, հա։ Վարչապետը 4 օրում։ Ես Աստված իրեն առողջություն տա, ես չգիտեմ թե դա ոնց կատարվեց, միգուցե վաղուց է հիվանդ եղել, չգիտեմ առողջություն իրեն, բայց եթե կա այդ պրակտիկան, չեք բացառում, որ դուք հիվանդացել լավացել եք։ Կամ ձեր հարևանը հիվանդացել լավացել է։ Դուք Հայաստանի Հանրապետությունում ասենք ունենք այդ ստատիստիկան։ Բայց ինչ է ստացվում գերմանական ձեր նշած փորձն էլ հիշատակելով, պարոն Խաչատրյան, մենք փաստորեն եթե 1%-ի ճշգրտություն կա ընդամենը, մենք չենք էլ իմանա երբևէ հակամարմին եթե չի ձևավորել, մենք չենք իմանա հիվանդացել ենք թե ոչ։ Անշուշտ, իսկ դրա համար այդ տեստերը, որ իրականացվում են, այդ տեստերը պետք է հակամարմիններ հայտնաբերող տեստեր։ Ժամանակին 1 ամիս առաջ ռուսական մամուլում առողջապահության ղեկավարներից մեկը հայտարարեց, որ մասսայական 5000 թե 10000 մարդու մոտ հետազոտություն են կատարել հակամարմիններ հայտնաբերելու, լրիվ առողջ, որոնք չգիտեն, որ իրանք հիվանդացել են եւ փաստում են, որ իրանք հիվանդ չեն, այդ մարդ պոպուլյացիաների մոտ կատարած հետազոտությունը 10% մոտ հայտնաբերել էին արդեն կրած հիվանդության հետևանքով առաջացած հակամարմիններ։ Ահա։ Եվ այդ ստատիայի մեջ գրված է, եթե դա այդպես է, Ռուսաստանում միլիոնավոր հիվանդներ կան։ Եվ այդ ստատիստիկան Ռուսաստանում իրականացվում է, որ նույն սխալ ձևով է իրականացվում։ Դա օրական 8000-9000 դեպք է հայտնաբերվում։ Այդքան են տեստանում։ Այդքանի են հայտնաբերում։ Դա նշանակում է, որ այս ամեն ինչը քաղաքական ուղղվածություն ունի, սա ինչի համար է կատարում սխալ հայտարարություններ, գիտականորեն չհիմնավորված վիճակագրության տվյալների հայտարարություն, երևի նրա համար որ պանիկան ստեղծվի, որ մարդիկ գտնվեն այդ թմբիրային վիճակում, վախեցած վիճակում։ Ինչ է մեզ սպասվում։ Ես չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ, քանի որ սա բժշկության հետ քիչ առնչվող թեմա է, ես կարող եմ
խոսել բժշկական մանրամասնությունների մասից, բայց քաղաքականությունից չեմ կարող եմ ենթադրություն անել որպես քաղաքացի։ Ինձ թվում է, որ այս խաղը, համաշխարհային խաղը, որ սկսվել է, մենք գտնվում ենք այդ խաղի նախապատրաստական փուլում։ Կարող եք ինձ հայտարարել եւ հավաստիացնել այն բանում, թե ինչու են բոլոր քաղաքական գործիչները հայտարարում, որ երկրորդ ատական կամ երկրորդ հարձակումը վիրուսի պետք է լինի այս ինչ ամիսներին։ Աշնանը, շատերը ասում են, որ աշնանը։ Մենք վիրուսը ամբողջությամբ դեռ գիտականորեն չենք ճանաչում։ Ոնց կարելի է այդ հայտարարությունը կատարել, ինչից ելնելով, միգուցե իրենք տվյալներ ունեն։ Բնակչությանն են նախապատրաստում, պարոն Խաչատրյան։ Ինչու են այդ պանիկան մտցնում, որտեղ ես համոզված եմ, որ նա լինելու է։ Իրենք էլ տվյալներ ունեն, որ դա լինելու։ Այո, որովհետև եթե առաջինը եղավ, որ արեցին, ոչ թե եղավ, այլ արեցին, չէ՞ որ մենք ես կողմնակից եմ այն վերսիայի, որ այս վիրուսը ստեղծած վիրուս է, այսինքն զենք է նա, իսկ զենքը պետք է օգտագործվի։ Եվ հայտարարում են, որ երկրորդն էլ պետք է լինի, կամ նրա այդ հայտարարողները շատ լավ գիտեն վիրուսի ատկությունները, կամ նոր ինֆեկցիա են ուզում նորից առաջացնել։ Դուք ինչ խորհուրդ կտաք այն հազարավոր մեր հայրենակիցներին, որոնք վարակակիր են, բայց տանն են բուժվում։ Դուք հրաշալի գիտեք, որ նախարարությունը հիմա միայն ծանր եւ ծայրահեղ ծանր դեպքերն է հոսպիտալացնում։ Ես տասնյակ կորոնավիրուսով հիվանդ ընկերներ, ծանոթներ ունեմ, հարցնում եմ, թե ինչպես են բուժվում։ Ասում են, թե հիմնական հակաբիոտիկներ են խմում, պարացետամոլ են ամենաշատը խմում, մատիկ կամ որոնք թոքաբորբ ունեն եւ շատ դժվար է թոքաբորբի բուժումը տանը, հիվանդանոցային խնամք է պետք։ Տեղանյութ էլ չկա ախր, հստակ տեղանյութ չկա, ինչ անեն այդ մարդիկ։ Գիտեք ինչ կա, դեռ 1 տարի առաջ, եթե մենք պոլիկլինիկայի բժշկուն վիրուսային թոքաբորբի ժամանակ կամ վիրուսային ինֆեկցիայի ժամանակ անտիբիոտիկ նշանակեր, կծիծաղեին կամ կասին չի կարելի, որտեղ վիրուսի ժամանակ անտիբիոտիկը օգտակար չի։ Անտիբիոտիկը օգտագործում են դեպքերում, երբ որ վիրուսի հետևանքով թուլացած օրգանիզմում իր օրգանիզմում եղած ոչ ակտիվ ինֆեկցիան, ստաֆիլոկոկ, ստրեպտոկոկ, պնևմոկոկ գլուխ են բարձրացնում, առաջացնում են թոքաբորբ, եւ այդ թոքաբորբը ոչ թե վիրուսից առաջացած, այլ վիրուսի հետևանքով խեղճացած կամ վիրուսի հետևանքով ազդված օրգանիզմի ռեակցիան է։ Այդ դեպքում անտիբիոտիկ կարելի է տալ։ Հիմա նույնիսկ այդ պարագայում բժշկական որոշ հաղորդման ժամանակ չեն խոսում, որ չի կարելի ջերմություն ունենալու ժամանակ, երբ որ մարդը դեռ թոքաբորբ չունի փաստված, անտիբիոտիկ օգտագործել, որտեղ դա վնասում է գործին։ Երկրորդը, Դավիթ ջան, դուք գրիպով չեք հիվանդացել։ Հիվանդացել եմ իհարկե։ Ինչ եք արել։ Թե եք խմել, լիմոն եք օգտագործել, պարացետամոլ բարձր ջերմության ժամանակ եք օգտագործել ու վերջ։ Ավանդական միջոցները ինչը բոլորս գիտենք։ Ձեր հարցի պատասխան թե որ ինչպես կարող է ասենք 37-37-ու երկու ջերմություն ունեցող թեթև ընթացքով մարդ իրեն ճիշտ նույն ձևով ինչ որ գրիպի ժամանակ, որտեղ ինքը որպես հարուցիչ գրիպային խմբին է պատկանում։ Ես ցավով պետք է ընդհատեմ մեր զրույցը, մեր ժամանակը սպառվել է։ Ես հույս ունեմ ցավոք պետք է ֆիքսենք այն, որ այս իրավիճակը դեռ երկար է շարունակվելու, ամիսներ շարունակ եւ վստահ եմ, որ հանդիպման այլ առիթներ դարձյալ կունենանք։ Հանրությունը սպասում է բժիշկների խոսքին։ Այո, ես ավարտեմ իմ խոսքը նրանով, որ սա նախապատրաստական փուլն է։ Մենք բժիշկներով քիչ բան ունենք այստեղ անելու։ Ես մեր ազնական խոսակցության ժամանակ ասի, ես թոքաբորբ բուժող մասնագետ եմ։ Ես մարդուն կարող եմ կոնկրետ հիվանդության ժամանակ օգնել, բայց այս քաղաքականության մեջ բժիշկները քիչ բան ունեն անելու։ Սա քաղաքական գործիչների գործն է։ Շնորհակալ եմ ձեր բարձրաբանումների եւ հրավերն ընդունելու համար։ Այսօր օրախնդիր էր մեր առողջապահական ճգնաժամը համավարակի դեմ պայքարը, զրուցում էի Ներանոթային սրտաբանության ասոցիացիայի նախագահ, բժիշկ սրտաբան, քանքոր բժշկական կենտրոնի հիմնադիր Շահեն Խաչատրյանի հետ։ Հաջողություն։